առանձնահատկությունը նաև որ չնմանվել ոչ ոքի։ Ոչ ինքը այն տեսակն է, որ ոչ մեկի նման չէր։ Ինքը հենց ինքն էր, արվեստագետ էր, մասնագիտությամբ գրաֆիկ դիզայներ, լոգոյի մասնագետ եւ 3D մոդելավորող։ 2 տարեկանից ինքը նկարում էր, փոքր-փոքր նկարներ էր անում, ասում էր՝ «Սա ինչա», ասում էր՝ «Փիղ» կամ «Գայլ»։ Ես գրում էի, դա ինքը բնականաբար կարդալ չգիտեր։ Ես այդ թղթերը, տետրերը պահում էի, ասում էր՝ «Որոշ ժամանակ հանում էի, ցույց տալիս ինչա»։ Ինքը այդ նույն բաները ասում էր։ Հասկացանք, որ ինքը նկարելու եւ ստեղծագործելու ճիղ ունի իր մեջ, եւ արդեն դպրոց տարանք Հակոբ Կոճյան կրթա համալիր։ Նույնիսկ դաս սովորելուց պահում էի այդ մատիտները, ասում էի՝ «Դի դաս սովորես էլ», եւ որտեղ տարերը ինքը հենց ոտքս քաշում է, ինքը մի փոքր թղթի վրա սկսում էր անագարակ ստեղծագործել, նկարել ու իմաստալից, այսինքն ինքը չէր նայի այս նկարին ու նկարեր, ինքը իր մտքերով, իր մտածած կերպարներն էր նկարում, իր մտքերով ստեղծագործում էր, այդպես էր անում։ 19 թվականի հուլիսի 4-ին Գեղարվեստի ակադեմիան ավարտելուց հետո 21 տարեկանում գնաց ծառայության, արդեն 22-ում, այնտեղ 22-ը լրացավ 2 ամսից։ Դեպքը պատահել է հոկտեմբերի 5-ին Ջրականում, դե ինքան որ ինքը տարիքով արդեն 23 տարեկան էր, շրջափակման մեջ են եղել, թույլ չի տվել, որ երեխաները են եղել 18-19 տարեկան, չի թույլ տվել, որ իրանք այդ շրջափակման մեջից դուրս գան, որտեղ ինչ որ ծածուկ տեղ են գտել, որտեղ կարողացել են տղաները անվտանգ պահպանեն էլ իրենց։ Ինքը դուրս է եկել, որպեսզի տեսնի ոնց կարա դուրս գալ, սնայպերը նկատել է եւ տղայս հիմա բոլորը ողջ են, միայն ինքը չկա։ Լուր իմացանք հոկտեմբերի 11-ին։ Մինչև ամսի 5-ի լուսաբացը, երբ որ արդեն 5-ը պիտի լուսաբաց լինի, դե քնելը բնականաբար որ մեկը չէր քնում, ես նստած էի ու այս մասից ես հալված զգացի, ուսը խորը հոգոց հանեցի ու ես հասկացա ինչ կատարվեց, դեպքը տեղի ունեցա առավոտ լուսաբաց ժամը 6-ին, բայց ոչ մեկի չասեցի ինչ եմ զգում, ասեցի երևի թե զգացողություն է, բայց ես այդ ժամանակվանից արդեն հասկացա, որ արամս էլ չկա։ Իմ մեջ պահեցի, ասեցի չասեմ, որ վատ մտքեր չարտահայտեմ, էլի կարող է ես սխալվում եմ, բայց պարզվեց, որ չէի սխալվում։ Ես նվեր եմ ստացել մեդալիոնը, այն համոզման, որ կրծքի վրա միշտ ինքը ոնց որ քեզ հետ է, անընդհատ ինքը ինձ հետ է։ Ոնց կլինի, որ դու քո երեխայի տեղ գնաս, զգաս իրան, ինձ էլ այս մեդալիոնով մենք մեզ զգում ենք, ոնց որ թե կարծես թե մեր տակությունն ենք զգում այս մեդալիոնի միջոցով։ Կարող է դե որոշները չհասկանան դա ճիշտ, բայց իմ զգացողությունը այդ է, որ որը ես այս մեդալիոնը կրում եմ, այդ օրը ես իմ մեջ ջերմություն եմ զգում, այսինքն ոնց որ ես տակ լինեմ անընդհատ, այդ օրը տենց եմ զգում։ Մեծ պատվով քթներս բարձր, ամուր կանգնած հողի վրա, որովհետև այդ հողի համար մեր երեխեքը կյանք ունեն տված, մենք պիտի այդ հողի վրա ամուր կանգնենք, չէ՞ որ մեր երեխեքը չեն ուզենա մեզ տեսնան։ Ես ճիշտ ասած շատ էի լացում սկզբում, շատ, գիշեր ցերեկ, հետո տղաս նեղվել էր, քրոշն ասել էր, որ մամային ասա ինձ տենց նեղություն ա տալի, խնդրում եմ, ասա թող մաման չլացի, ինձ հանգիստ չի թողում այստեղ։ Հետո ես մտածեցի, ասեցի, եթե այստեղ երեխուս նեղություն չեմ տվել, այնտեղ ինչի՞ դի նեղություն տամ, ու աշխատեցի իմ վրա շատ դժվարությամբ, այնպես չի, որ չենք լացում, բայց ես մի հատ քաղաքականություն ունեմ, որ ոչ մեկի մոտ ես չեմ լացում, իմ մեջ ինչա կատարվում դա ես գիտեմ, բայց որևէ տեղ ես երբեք չեմ լացում։ Ինքը ինչ ուզում ասի, ինձ չի գալիս, գալիս է քրոջ միջոցով ամեն ինչը։ Երբ որ թորնոհիս ծնվել էր, դե բնականաբար քուրա, իմ աղջիկս էլ լրիվ փոխվել է, այդ նույն մարդը չի, ինչ որ իրանք 1 տարվա տարբերություն է իրանց մեջ, ու իրանք ոնց որ երկվորյակ ամեն ինչով հենց կիսվելով, երբ որ երեխան ծնվել էր, ասի բալես տոնածար երեխան ի՞նչ մեղավոր է, դե նորա ծնվել, ասես չէ մամա, տոնածարուս տնեն, ես չեմ կարա, որտեւ իրա մոտ ասոցացվել է, որ մեր տան տոնածարը քուր աղբեր երաշտություն են դրել, իրանք իրանց ուրախ սվարտը մեր մոտ այդ ամսի 29-ը միշտ եղել է տոնածար դնելու օր, ու շատ ուրախ են դրել, երազեն եկել է քուրիկ, այդ ինչ եմ լսել, ասել է ի՞նչ ապեր, ասել է տոնածար չես ուզում դնես երեխու համար, հիշում ես մենք ոնց էինք դնում, երաշտությունը կմիացնես ու մեր ձևով տոնածարը կդնես, ու աղջիկս գնաց տոնածար առավ ու հենց տոնածարը բերեց ու դրեց,
Քանի որ աղբեր այդ միջոցով չի կարա էլի տես լինի, ուղղակի դա երազ լինի ու ամեն ինչը, ինչը որ կարա աղջիկս նեղվի կամ ինչը որ պիտի ուղորթի, որտեղ ինքը միշտ իր եղբորը լսել, այսինքն ուղորթելա, երբ որ աղբերը խորհուրդա տվել, որտեղ ասում են աղբերս երբեք չի կարա սխալվի, որտեղ ինքը շատ խորը մտածում, նոր խորհուրդ էր տալի, ուղղակի խորհուրդ չէր տալի ու հիմա ինչը որ ինքը իր հետ կարող է կատարվի, եղբայրը երազին է գալի, գալիս է երազին ու ինքը ասում է всё սենց եմ անելու, ապերը սենց ասել, ես էլ եմ երազ տեսել, ես էլ իմ երազների մեջ շատ քիչ եմ տեսել, հազվագյուտ, բայց ամենտենալը մի նեղ ժամանակ երբ որ լինում ենք, այսինքն նեղ, այս պետքա ես հասկանամ ինչ կարա լինի, ինքը իմ երազին գալիս է ու ասում է ամեն ինչ լավ կլինի, փաթաթվում է ինձ ու всё, միսօր ես հանգիստ եմ, ամեն ինչ լինում է այնպես, ինչպես ինքն ասում։ Միշտ սպիտակ շորով էի սկզբից տերում, երկար սպիտակ շորերով էի տեսնում ու ինքը բարձրանում էր աստիճաններ, կար սենց բարձր, ոնց որ ինքը այդ աստիճանները, գեղարդի աստիճանները ինչպես է, բայց շատ բարձր ու շատ, ինքը բարձրանում էր սպիտակ շորերով ու ֆռում էր սենց, որ սենց ոչ ծիծաղում է, ոչ ոնց որ հրաժեշտը ոնց կտա, ինքը անընդհատ տեսնեմ աստիճաններ, ինձ չեմ կարող ասել ինչքան շատ էր, բայց ձերը չէր երևում, ես աստիճանների վերջը չէի տեսնում, այսինքն մի քանի հատ բարձրանում էր, ես պատտվում ինձ էր նայում ու միշտ սպիտակ շորերով, ես դա եմ արդեն մտածում, որ ինքը Աստծո մոտ է։ Երազանքներ ուներ, որ տուն իր գծագրած գծագիրը, դե ինքը գրաֆիկ դիզայներ էր, մենք կառուցում ենք իր երազանքի տունը հիմա, ես նույնիսկ կարող եմ, չեմ կարող ասել, ես տենց մտածել եմ, որ պիտի գրեմ երազանքի տուն այդ մեր տան պարիսպների վրա։ Ես ուղղակի չեմ ուզում լացեմ, ես մանավանդ սենց տեղեր ընդհանրապես չեմ լացում, ես միշտ շփտալով եմ խոսում իմ Արամիս մասին, որտեղ իմ համար իմ Արամիս ճիշտ է երկնքումը, բայց ես իրան միշտ զգում եմ ամեն պարագայում, կուզեի ասել, որ շատ եմ կարոտել ու շատ սիրում եմ քեզ, ուրիշ ոչինչ, գիտեմ, որ հետ չի գա, չեմ կար ասեմ, ոնց ասեմ հետարի, գիտեմ, չի լինի դա, ես կուզեմ ամուր փաթաթվեմ, ասեմ ես քեզ շատ սիրում եմ ու կարոտել եմ ընդամենը այդպես։